Աստված ողջունի բոլորիս, եղբայրներ Քուրիաջան, շնորհակալ ենք Տիրոջից բոլոր ընձեռած հնարավորությունների համար։ Օգնի մեզ Տերը, իմաստություն տա, միասին կիսվենք, զրուցենք, գանք Տիրոջ առաջ, մեր սրտի խնդրանքով, որ Տերը մեզ լեցնի, զորացնի, պատրաստի այս օրերի մեջ, ամենատեն պատրաստին ենք, ամենատեն իր առջև ներկայանանք, ամենատեն կարողանանք մաքրվել և ձեռք ազատվել այն ամեն ինչից, ինչը որ կամ մեր կյանքում և խանգարում է Տիրոջը։ Իսկ մեր կյանքում կան խանգարող բաներ, ինչքան մարմնի մեջ, այնքան հեռու Տիրոջից, և երբ որ մարմնավորին տեղ ենք տալիս, թույլ ենք տալիս, մարմնավոր խորհուրդը աշխատում է, իսկ մարմնավոր խորհուրդը մահ է։ Մենք շատ բան գիտենք Սուրբ Գրքի ճշմարտություններից, ամեն դեպքում ես այդպես է թվում, որ շատ բան գիտենք, բայց ինչքան էլ որ գիտենք, դա լիարժեք շատերի մոտ չի իրականանում, որովհետև այլ բան է խոսքը իմանալը, այլ բան է, որ դու այդ խոսքը ճշմարտապես ընդունում ես։ Եվ մեր մարդկային բնությունը նպաստում է դրան, որ մենք միշտ Աստծո հետ ունենանք հակառակություն, հոգին հակառակ է մարմնին, մարմինը հակառակ է հոգուն։ Դրա համար այս պայքարի և պատերազմի մեջ Տերը մեզ իմաստություն տա, որ կարողանանք մերժել մարմնավորը, կարողանանք մերժել մարմինը և գնալ հոգու հետևից, ապրել հոգու մեջ, ապրել հոգով։ Դա մի անգամուս չի լինում, դա հեշտ չի, դա հոգևոր պատերազմ է, և այդ պատերազմի մեջ մենք մենակ չենք, այլ Աստված աջակից է լինում, զորացնում է և առաջնորդում է։ Ես կուզենայի մի կարճ հատված ներկայացնել այդ պատերազմի առումով, որ միշտ մարմինը հակառակ է հոգուն, հոգին հակառակ է մարմնին, որից հետո մի կարճ խոսել նրա մասին, թե ինչպես է լինում, որ մեր կյանքում գալիս է հաղթանակը, կամ ինչպես է լինում, որ մեր կյանքում հավատքը ունենում են գործեր։ Որովհետև, եթե մենք լոկ դավանենք, որ մենք հավատում ենք, բայց մեր կյանքի ընթացքը, մեր կյանքի ուղին դա ցույց չի տալիս, հանկարծ խափնված չմնանք, հանկարծ այդ խոսքերը օդի մեջ չմնա, ինչպես որ Բողոս Արաքյալն էր ասում, որ քամից ծեծողներ չլինենք։ Եվ ուզում եմ կարդալ Եբրայեցիների 2-րդ գլխի 9 համարը. Սակայն Հիսուսը փառքով ու պատվով պսակված կտեսնենք, որ հրեշտակներեն քիչ մվար եղած էր մահվան չարչարանքի համար, որպեսզի Աստծո շնորհքով ամենուն համար մահ ճաշակե։ Մենք սա գիտենք, ես քիչ առաջ սա էի ասում։ Մենք գիտենք, որ ամենի համար մահ է ճաշակել մեր Փրկիչը, և մի այլ վայրում էլ գրված է, որ ովքեր հավատում են Քրիստոսին, ովքեր ընդունում են Քրիստոսի մահը, իրանք այլևս դադարում են ապրել իրենց համար, շարունակում են ապրել Աստծո համար, բայց դա մեր կյանքում շատ դժվար է տեղի ունենում։ Այս կուզենայի, որ Տերը մեզ օգներ, որ այդ հավատքի խոսքը, որ մենք ընդունում ենք, և դա վերաբերում է յուրաքանչյուր ճշմարտությանը, մեր կյանքում որոշ ժամանակ հետո դա իրականություն դառնալ, դա այլ խոսքերով նշանակում է, որ մենք աճ ենք Քրիստոսի մեջ, դա նշանակում է, որ մենք ավելի լցվենք Տիրոջմով, դա նշանակում է, որ մենք օրեցօր ավելի խորը ճանաչենք Աստծուն։ Իսկ երբ որ դա չկա, մենք անդադ պատտվում ենք նույն տեղը, և մեր կյանքում միայն խոսքն է գերիշխում, դա չի վերածվում գործի, հանկարծ չլինի խափված մնանք, որովհետև օրերը չար են, ժամանակները, ինչպես ասվում է, ավարտվում է իրենց ավարտին, մոտենում են իրենց ավարտին, դրա համար մեզ պետք է լինել պատրաստ իրականում։ Հիմա այդ հակամարտությունը հոգու և մարմնի ցույց տալու համար ես կուզենայի կարդալ Առաջի թագավորած 16 գլխի 23 համարը, 23 համարից, Առաջի թագավորած 16 գլուխ 23 համար։ Երբ որ Աստվածանից այն ոգին գալիս էր Սավուղի վրա, Դավիթը առնում էր քնարը և իր ձեռքովը ածում, և Սավուղը հանգստանում և լավանում էր, և չար ոգին նրա վրայից գնում էր։ Այս պատմությունը շատերը գիտեն, երբ որ Դավիթը նվագարանը առնում էր իր ձեռքը, այդ ժամանակ լինում էր հոգևոր հաղթանակ Սավուղի կյանքում, բայց դա տևում էր շատ կարճ, որովհետև ես քիչ հետո կկարդամ համարներ, որ անգամայն ժամանակ, երբ որ նա ապրում են այդ հոգևոր փոքր հաղթանակը, նրա մեջ էլի աշխատում էր միտքը, որ ինքը Դավիթին խոցի։ Ես ուզում եմ զուգահեռներ քաշել մեր բնության հետ, որ թեև Քրիստոսը Աստծո շնորհքով մեր ամենի համար մահ է ճաշակել, սակայն մենք այդ ճշմարտությունը իմանալով դեռ շարունակում ենք ապրել մարմնավոր կյանքի մեջ։ Եվ ինչքան լավ կլիներ, որ այդ ճշմարտությունը մեր կյանքում օրեցօր հաստատվեր, ավելանար,
եւ մենք գնանք այդ ճշմարտության հետեւից։ Հակառակ դեպքում մեր սավուղ բնությունը կապրի հոգեվոր ակնթարթներ, բայց իր մեջ նորից կունենա պարտություն, որովհետեւ ձեռքը գցում է նիզակին։ Եվ տեսեք, այդ երկու հատվածներն էլ գրված է թագավորած գրքերի մեջ, ուրեմն առաջի թագավորած 18 գլուխ 10 համար, 10-11 համար, առաջի թագավորած 18 գլուխ 10-11 համարներ, հետևյալ օրը սաղ սաբուղի վրա աստվածանից չար ոգի եկավ, եւ նա տան մեջ մարգարություն արավ, եւ Դավիթը ուրի ժամանակների պես իր ձեռքովը քնարերացում, եւ նիզակը սաբուղի ձեռքն էր, եւ սաբուղը նիզակը շպրտեց ասելով. Դավիթին զարնեմ, պատին բևեռեմ, բայց Դավիթը նրա երեսիցը երկու անգամ խույս տվավ։ Եվ երկրորդ հատվածը առաջի թագավորած 19 գլուխ 9-10 համարները, առաջի թագավորած 19 գլուխ 9-10 համարները, եւ տիրոջիցը չար ոգի եկավ սաբուղի վրա, եւ նա իր տանը նստած էր, եւ նիզակը ձեռքին, Դավիթն էլ իր ձեռքով ածում էր քնարը, եւ սաբուղը ուզեց, որ Դավիթին նիզակով զարնե, պատին բևեռե, բայց նա սաբուղի երեսից իրան շուռ տվավ, եւ նիզակը պատին զարկեց, եւ Դավիթը փախավ, եւ այն գիշերը բրծավ։ Հիմա եթե մեր բարերով ասենք, եղբայրներ, քույրեր, ստացվում է հետեւյալը, որ ուզում էր սպաներ մեկին, ում ձեռքով Աստված իրեն ողորմություն էր անում, այդ պահին փրկության կարիք ուներ, ազատագրվելու կարիք ուներ, եւ Աստված օգտագործում էր Դավիթին, օգտագործում էր քնարը, օգտագործում էր երգը սաբուղին այդ վիճակից հանելու համար, բայց այն ժամանակ, երբ որ Աստված Դավիթի միջոցով սաբուղին հանում էր այդ փոսից, սաբուղի մեջ աշխատում էր իր փրկչին գամելու ցանկությունը, փրկչինի նկատմամբ Դավիթին, որովհետեւ Դավիթի ձեռքով էր լինում այդ փրկությունը այդ պահին սաբուղի։ Զարմանալի չի, որ այդ նույն բանը կատարվում է մեր կյանքում, որովհետև մենք ունենք սաբուղ բնություն, մենք ունենք ապերախտ բնություն, մենք ունենք մարդկային ընկած ցածր բնություն, եւ միշտ չի, որ հասկանում ենք նրան, ով որ մեզ համար լավություն է անում, ով որ մեզ համար փրկություն է անում, ով որ մեզ համար օգնություն է անում, ով որ մեզ համար բարի բան է անում, եւ ի վերջո, ով որ մեզ համար Աստծո շնորհքովը մահ է ճաշակել։ Նույն բանը կատարվեց խաչի վրա, եթե մենք տեղափոխվենք առաջի դար, այն ժամանակ, երբ որ Հիսուսը խաչվում էր մարդկանց համար, նրան խաչողները, թեև նրանց համարել էր այդ փրկությունը, շարունակում էին խաչել, շարունակում էին նվաստացնել, շարունակում էին թքել եւ մրել։ Այսինքն մեր բնությանը նայելով մենք կորած մարդիկ ենք, Աստծո շնորհքին նայելով մենք կարող ենք գտնել փրկություն, մենք կարող ենք հավիտյան ապրել Աստծո հետ։ Այդ պատերազմը մեր բնության մեջ ամեն օր շարունակվում է։ Եվ ինչպես Պողոս Առաքյալն էր ասում, որին որընծայեք ձեր մարմնի անդամներ, անոր ծառանեք, մեզ պետք է ամեն օր գնալ հետևյալ ճանապարով. մերժել մարմնից եկած բոլոր խորհուրդները, մերժել մարմնավոր բոլոր ցանկությունները և ականջ տալ հոգուն, ականջ տալ Աստծո փրկության ձայնին, ականջ տալ ավետարանի բարի լուրին։ Դավիթը սաբուղի համար բարի լուր էր բերում, այդ պահին սաբուղի համար դա փրկություն էր, բայց սաբուղը նրանից բարի լուրը լսելով պատրաստ էր նրան նիզակով գամել։ Հիսուսը մեզ համար բարի լուր է բերել, բայց մեր ձեռքում, մեր բնության մեջ նիզակ կա, որ մենք մեզ բարի լուր բերողին, մեր Տեր Հիսուս Փրկչին նիզակով գամեցինք խաչապայտին։ Դա մեր բնության մեջ է, ճանաչելով մեզ կամ նմանատիպ պատմություններ կարդալով Սուրբ Գրքի մեջ, մենք պետք է լուսավորվենք, որ պետք է ձեռք ազատվել սաբուղ բնությունից, ձեռք ազատվել մարդկային բնությունից, ձեռք ազատվել մարդկային խորհուրդներից, որովհետև դրանք մեզ կտանեն փակուղի։ Հիմա վտանգը որն է, մենք գիտենք բարի լուրի մասին, բայց բարի լուրը իմանալով մարդիկ չեն դառնում Աստծուն։ Բարի լուրը իմանալով մարդիկ շարունակում են ապրել իրանց սաբուղ բնության մեջ։ Բարի լուրը իմանալով մարդիկ անտեսում են այդ բարի լուրը։ Եղբայրներս մեկն էր ասում, որ Հիսուսի ծնողները գնում էին Աստծուն երկրպագելու, բայց ճանապարհին կորցրեցին Աստծուն։ Հետաքրքիր միտք է, դա աշխատում է մեր մեջ։ Մենք Աստծո մասին շատ բան գիտենք, մենք ասում ենք, որ ուզում ենք ապրել Աստծո հետ, բայց մեր առօրյան ասում է հակառակը, որ մենք հավանություն ենք տալիս սաբուղ բնությանը, չենք մերժում այդ բնությունը, չենք հրաժարվում այդ բնությունից, որպեսզի հաստատվենք Տիրոջ շնորհքի և Տիրոջ ջրերի մեջ։ Ես օրինակի համար կարդամ 4 թագավորած 3:15-ը,
4-րդ թագավորած 3:15-ը, որտեղ Եղիսեն օգտագործում է նույն միջոցը։ Եղիսեն ասում է, բայց հիմա ինձ համար մի նվագածու բերեք, եւ երբ որ նվագածուն նվագեց, այն ժամանակ նրա վրա եղավ տիրոջ ձեռքը եւ տեղի ունեցավ մարգարեություն, եթե հիշում եք, եւ շատ հետաքրքիր համար կա 119 Սաղմոսի 54 համարում, եղբայրներ քույրեր, 119 Սաղմոսի 54 համարում, տեսեք ինչ է գրված. «Քո հրամանները ինձ համար երգ են, իմ պանդխտության տան մեջ»։ Այսինքն, ինչպես որ Դավիթի նվագարանն էր փրկություն Սավուղի համար, այդպես էլ տիրոջ պատվիրաններն են որպես երգ փրկություն մեզ համար։ Ինչպես որ Աստված օգտագործեց Դավիթին, Սավուղին այդ վիճակից հանելու համար, այնպես Աստված օգտագործում է իր խոսքը մեզ այդ վիճակներից հանելու համար։ Եթե Դավիթը հնարավորություն ունեցավ փախնելու Սավուղի ձեռքից, ի տարբերություն Դավիթի, Հիսուսը այդպես չվարվեց։ Հիսուսը, հասկանալով, որ իրան գամելու են խաչապայտին, եկավ մեր փրկության համար։ Դա նույն նախադասությունն է, Աստծո շնորհքով ամենի համար մահ ճաշակեց։ Սավուղը, Դավիթը փախավ Սավուղի ձեռքից, բայց Հիսուսը չփախավ մեր ձեռքից։ Հիսուսը, հասկանալով, գանվեց խաչապայտին, որպեսզի այն մահը, որ նա ճաշակեց բոլորիս համար, ի վերջո մեր կյանքում դա լինի իրական, որ մենք ինքներս էլ ճաշակելով այդ մահը, մեր սավուղ բնության մահը, հավիտյան ապրենք Քրիստոսի հետ։ Եվ այդ միտքը հաստատելու համար Եսայի 53-ի 7-ում է գրված. «Նա անիրավություն կրեց և չարչարվեցավ, բայց իր բերանը չբացավ. Ինչպես մի ոչխար, որ մորթվելու է տարվում, և ինչպես մի մունջ մաքի, որ խուզողների առաջին, այնպես իր բերանը չբացավ»։ Եվ Եբրայեցների 2:14-ն եմ կարդում, Եբրայեցների 2:14-ը. «Արդ որովհետև մանկուքը արյունի և մարմնին մասնակից եղան», մեր մասին է խոսքը, «ինքն էլ շատ նման կերպով մասնակից եղավ նրանց», Տեր Հիսուսի մասին է խոսքը, «որ իր մահովը խափանե մահի իշխանություն ունեցողին», այսինքն Սատանային։ Այսինքն Հիսուսը հայտնվեց, որ մեր մեջ Սատանայի գործերը քանդի։ Դավիթը հայտնվեց, որ Սավուղի մոտ խափանվի այդ չար ներգործությունը, բայց Սավուղ բնությունը դա չի հասկանում, որ Դավիթը այդ պահին իրեն համար փրկիչ էր։ Մարդ արարածը, մեր բնությունը չի հասկանում, որ Հիսուսը ինչ որ արել է մեզ համար։ Եվ եթե մենք ընդամենը այդ ճշմարտությանը նայում ենք մատերի արանքով և ասում ենք, որ հավատում ենք դրան, բայց մեր կյանքում չկա Սավուղ բնությանը մերժելը, կստացվի, որ մենք էլ մի օր կօգտագործենք նիզակ մեր փրկչի, մեր փրկչի դիմաց։ Գիտեք, ես մտածում էի, որ Սավուղը իրեն բարի լուր բերողին ցավ պատճառեց, ուզում էր նիզակով գամեր, բայց հետո պատմությունն ասում է, որ Դավիթն էլ նույն բան արեց, որովհետև երբ որ Ուրիան եկավ նրան լուր բերեց հաղթանակների մասին սահմանի վրա պատերազմի ժամանակ, Դավիթ Ուրիայի նկատմամբ իրան ճիշտ չպահեց։ Այսինքն, որպես մարդ, մենք բոլորս ունակ ենք նման ստորք հայլերի, որպես Սավուղ բնություն, որպես մարդկային ընկած բնություն։ Եվ այն, ինչ որ Աստված արել է մեզ համար, եթե մի քիչ խորը բացվեր մեզ, մենք շատ իրական կնվիրվենք նրան, մենք իրական կհանձնենք մեր կյանքը նրան, որովհետև գիտակցում ենք, որ եթե այս բալի լուրը մենք այս պահին մերժենք, չընդունենք և օգտագործենք մեր մարմնավոր զենքերը, մարմնավոր խորհուրդը կամ Սավուղի նիզակը, մենք մեզ կկորցնենք, եղբայրներ քույրեր։ Այ ես կուզենայի շատ հակիրճ 5 կետեր ասել, որոնք վերաբերվում են հետևյալին. Թե ինչպես անել, որ մեր հավատքի գործերը իրական լինել, կամ ինչպես աշխատում այդ կառույցը, որ մենք կարողանանք մերժենք Սավուղ բնությունը, ձեռք ազատվենք Սավուղից, ձեռք ազատվենք մեզանից, Ավետարանի խոսքը մեր կյանքում իրական դառնա։ Եվ առաջինը, որ ուզում եմ կարդալ, հետևյալն է. Եփեսացիների 2-րդ գլխի 20 համարում է գրված, Եփեսացիների 2-րդ գլխի 20-22 համարներում է գրված, որ այդ կառույցը մեր մեջ կատարվում է տիրոջ հոգով, այսինքն Աստված միջամտում է այդ կառույցը կառուցելու ժամանակ։ Առաքյալների և մարգարեների հիման վրա շինված, որի անկյունի գլուխը Հիսուս Քրիստոսն է, անկյունագլուխը Հիսուսն է, որով բոլոր շենքը մեկտեղ հարմարությամբ կազմված կաճի սուրբ տաճար կլա տիրոջ մով,
Որով դուք հալ մեկտեղ կշինվիք, տեսեք արդեն դա մեզ լավ վերաբերվում, դուք հալ մեկտեղ կշինվիք Աստծո բնակարան լալու Սուրբ Հոգով։ Այսինքն, որպեսզի մենք լինենք Աստծո բնակարան, դա իրականացնում է Սուրբ Հոգին։ Եվ Աստված հեղինակում է այս ծրագիրը, որովհետև սա մարդկային ծրագիր չի, սա մեր ծրագիրը չի։ Այն բարի լուրը, որ Սավուղին հասավ Դավիթի միջոցով, այդ փրկությունը, որ հասավ, դա Սավուղի ծրագիրը չէր, դա Աստծո ծրագիրն էր։ Հիմա այն փրկությունը, որ հասավ մեզ, որ Տերը բոլորիս համար մահացավ, դա մեր ծրագիրը չի, դա Աստծո ծրագիրն է։ Ուրեմն առաջինը, որ այդ կյանքը մեզ հասանելի է դարձել Աստծո Սուրբ Հոգով, մենք երբևիցե այդ կյանքին հաղորդ լինել չենք կարող։ Մենք չենք կարող պատկերացնել, որ կա նման բարի լուր, նման ճանապարհ։ Մենք չենք կարող մեզ հանել այդ խորը փոսից։ Դա կազմակերպել է ինքը Աստված, եւ այդ գործին մասնակցել է Հայրը, այդ գործին մասնակցել է Որդին, եւ այդ գործին մասնակցում է միջև այսօր Սուրբ Հոգին, մեզ կառուցելով որպես Աստծո տաճար։ Եվ եթե այդ հավատքը, որ մենք ընդունել ենք մեր կյանքում, անկեղծ է, իրական է, Սուրբ Հոգին այդ հավատքը կօգտագործի այդ տունը կառուցելու համար, եւ մենք ինքներս էլ կդառնանք այդ շենքի ինչ-որ մի քար, որի անկյունակարը Հիսուս Քրիստոսն է։ Այստեղի սկսվում է պրոբլեմները։ Շատ լավ է, որ Աստված է այդ բոլորը արել մեզ համար, ձրի, անվճար, և մենք ոչ մի լումատեղ չենք ներդրել, և արժանիքները բացարձակ մեր հետ կապված չի, ով որ պարծենում է Քրիստոսով պարծենա, բայց ստեղ մենք արդեն երկրորդ կետում ունենք ընտրության խնդիր։ Մենք կամ ընտրում ենք այդ կյանքը, այդ կառույց, այդ շինություն, այդ բարի լուրը, մենք կամ չենք ընտրում դա։ Ընտրել ասելով, ես չեմ ուզում շատ խորանալ, բայց մարդու մեջ կա այդ հատկությունը, ընտրելու, առաջի Հովանես 5-րդ գլուխ, 11-12 համարները։ Վկայությունը այս է, որ Աստված մեզի հավիտենական կյանք տվավ, և այս կյանք հանուր որդու մեջ է, և ան որ որդին ընդունում է, կյանք ունի, ան որ որդին չի ընդունում, կյանք չունի։ Այդ կարողության մասին չենք խոսում, հաղթանակների մասին չենք խոսում։ Խոսում ենք պարզ ճշմարտության մասին, որ Աստված մեզ բարի լուր է ուղարկել Հիսուս Քրիստոսի միջոցով, որ բոլորիս համար մահ ճաշակեց, մենք կամ դա ընդունում ենք, մենք կամ դա չենք ընդունում։ Մենք կամ դա ընտրում ենք, կամ չենք ընտրում։ Ուրիշ տարբերակ չկա։ Հիմա ներքին սենյակում կարող ենք մեր աչքերը փակել, հաղորդակցվելու ժամանակ տիրոջ հետ, մենք անկեղծ խոստովանել, որ մենք ընդունում ենք այդ բարի լուրը, մենք անկեղծ համաձայն ենք այդ բարի լուրի հետ, մենք տեսնում ենք մեր սավող բնությունը, մենք տեսնում ենք մեր կորսված վիճակը, մենք տեսնում ենք մեր մոլորված իրավիճակները, մենք տեսնում ենք, որ մեր կյանքը այս աշխարհի վերջը փակուղի է տանում, և մենք համաձայնվում ենք քո հետ, որ կյանքը քո մեջ է, և ուզում ենք ընտրել այդ կյանքը, այն ուզում ենք ապրել այդ կյանքի մեջ, մենք չենք խոսում կարողության մասին, մենք չենք խոսում հաղթանակների մասին, մենք խոսում ենք Աստվածային ճշմարտությանը այո ասելու մասին, մենք խոսում ենք Աստծուն ընդունելու մասին։ Հետևաբար առաջի կետում մենք ունենք, որ այդ կյանքը Աստված է մեզ տվել, կյանքը Աստծո մեջ է, այդ կյանքը հասանելի է մեզ Հիսուս Քրիստոսի և Սուրբ Հոգու միջոցով։ Երկրորդ կետում մենք փաստում ենք հետևյալը, որ մենք ընդունում ենք այդ կյանքը, մենք ընտրում ենք այդ կյանքը, և երբ որ մենք համաձայնության են գալիս, վերջը Աստծո սրտի մեջ ուրախություն է լինում, որ մեղավորներից մի հոգի էլ համաձայնվեց իր կյանքը հանձնել Հիսուսին։ Երրորդ կետում մենք ունենք հետևյալը, երբ որ մենք ընտրում ենք Աստծո կյանքը, կամ մենք ընտրում ենք Աստծո խոսքը, կամ մենք Աստծուն ասում ենք այո, մենք ուզում ենք քո հետ ապրել, դա նշանակում է, որ մենք համաձայնվում ենք այդ կյանքի հետ, այո ենք ասում այդ կյանքին, դա նշանակում է, որ մենք համաձայնվում ենք այդ կյանքի հետ։ Երբ որ ասում ենք համաձայնվում ենք կյանքի հետ, մի քիչ որոշակի չի, որոշակի դարձնելու համար կարելի ասել, որ մենք այո ենք ասել Աստծո խոսքին, որտեղ Աստծո կյանքը, Աստծո խոսքը կյանք և հոգի է, և Աստծո խոսքին այո ասողները ուզում են ասել հետևյալը, որ մենք համաձայն ենք քո խոսքի հետ։ Թվում է, թե սա պրոբլեմ չի, բայց ըստ իս հենց սա է պրոբլեմը, որովհետև աշխարհում Աստծո անունը դավանող շատ մարդիկ կա, բայց Աստծո ասացի հետ համաձայնվող շատ քիչ մարդ կա։ Ես չեմ խոսում կարողության մասին, ես չեմ խոսում հաղթանակների մասին, չէ, դրանք հետևանքներ են։ Մեր կարողությունը Տերն է, մեր հաղթանակը Տերն է, մենք չունենք հաղթանակ տիրոջից դուրս, մեզի պետք չի հաղթանակ տիրոջից դուրս,
մենք կարողության կարիք էլ չունենք, մեր կարողությունը Տերն է, մեզ զորացնողը Տերն է, մեզ լցնողը Տերն է, մեզ բարձրացնողը Տերն է, մեզ առաջնորդողը Տերն է, մեր հետ կապել չի կարելի, դա կլինի հավիտենական հանցանք, բայց կյանքի ընթացքում պարզվում է, որ թեև մարդը դավանում է, որ կյանքը Աստծո մեջ է, բայց չի համաձայնվում Աստծո ասացի հետ, ու պետք է շատ անկեղծ լինենք մենք այս պահին, մեր աղոթքի ժամանակ, ես իրոք համաձայն եմ քո ասացի հետ, թե չէ, ես կարդում եմ քո ասացները, ես կարդում եմ Սուրբ գիրքը, ես քարոզներ եմ լսում, արդյոք իմ սիրտը քո խոսքին ասում է այո եւ ամեն, ես շատ հեշտ եմ ասում, որ իմ ընտրությունը Տերն է, բայց երբ որ պետք է այդ ընտրությունը երևա մեր համաձայնվելով, դա չի լինում, իսկ ում հետ որ լինում է, Սուրբ Հոգին առաջնորդում է դեպի առաջ, իսկ ում մոտ որ դա իրական չի, նա սկսում է կանգ առնել, դոփել իր տեղը, եւ թեև ինքը ասում է ես սիրում եմ Աստծուն, ես Աստծուն ավի եմ ասել, ես ընտրել եմ Աստծուն, բայց քանի որ չկա համաձայնություն, նա պտտվում է նույն սավուղ բնության շուրջը, նրան դուր է գալի, երբ որ Դավիթի երգի միջոցով Աստված նրան ազատագրում է բերում, հետո պարզվում է, որ նրան մենակ դա է դուր գալիս, որտեղ շարունակաբար ձեռքը նիզակի վրա է, եթե դու համաձայնվում ես Աստծո ասացի հետ, այն ժամանակ երբ որ բարի լուրը հասնում է քեզ, այն ժամանակ երբ որ ընտրությունը հասնում է քեզ, դու պարտավոր ես սավուղի նիզակը ձեռքիցդ վայր դնել, դու պարտավոր ես մարմնավոր խորհուրդը ձեռքիցդ վայր դնել, դու պարտավոր ես քեզ գցել Սուրբ Հոգու ձեռքերի մեջ, քեզ ոչ մեկ չի կարող օգնի, մեծ է նա, որ քո մեջ է, քան թե նա, որ աշխարհի մեջ է, եւ քո հոգեվոր պատասխանատվությունը, երբ որ դու հնազանդվում ես Աստծուն, Սուրբ Հոգու ձեռքերի մեջ է, Սուրբ Հոգին քեզ կհասցնի տեղ, հավատարի մենա, որ սկսել այս գործը քո մեջ, միջև վերջ քեզ կտանի, դու մենակ չես, այդ արդարացումները, որ իմ մոտ չի ստացվում, ինձ ոչ մեկ չի հասկանում, ես չեմ կարողանում, դրանք վերջում պարզում է, որ ընդունելի չեն, ինչու, որովհետև այս գործը Սուրբ Հոգին է սկսել քո մեջ, Սուրբ Հոգին էլ քեզ առաջ է տանելու, դա մարդկային խելքի բան չի, դա մեր տրամաբանության բան չի, դա հավատքի, անկեղծ ընտրության, Աստծուն այո ասելու հարց է, եւ եթե քո այոն ու ընտրությունը իրական է, սիրելի եղբայր, սիրելի քույր, դա նշանակում է, դա մենք հասկանում ենք, որ նշանակում է, որ դու համաձայն ես Աստծո ասացի հետ, որովհետեւ եթե դու ընդամենը ասում ես, բայց համաձայն չես Աստծո ասացի հետ, քո մոտ չի ստացվելու, քո մոտ սավուղ բնությունը նորից գլուխ է բարձրացնելու, եւ տեսեք Պողոս Առաքյալի կյանքից Հռոմեացիների 7-րդ գլխի մեջ, Հռոմեացիների 7-րդ գլխի մեջ 18-19 խոսքերը, քանզի գիտեմ, որ իմ ներսիդիս, այսինքն իմ մարմնիս մեջ բարի բան մը չի բնակվի, սավուղ բնություն կբնակվի, վասնզի կամեցողություն կա քովս, բայց բարին ի գործ դնել չեմ գտնել, քանզի ոչ թե բարին զոր կուզեմ կնեմ, հապա չարը զոր չեմ ուզեր, զայն կնեմ, սա հասկանալի է, այս մենք հլվոր դա չենք խոսում, դու դա կարում ես անես, թե չէ, մենք հետևյալն ենք խոսում, քո ներսում տեսնում ես համաձայնություն Աստծո հետ, Աստծո ասացի հետ, ես շատ մարդիկ գիտեմ, որ իրանք ասում են, որ սիրում են Աստծուն կամ Աստծուն այո են ասել, ընտրել են իրանք Աստծուն, բայց երբ որ գալիս է Աստծո հետ համաձայնվելու պահը, այնք ես նորից կրկնվում եմ, ես չեմ խոսում հաղթանակի կամ կարողություն ունենալու մասին, չէ, դրանք հետո Տերը տալիս է, ես խոսում եմ Աստծուն Աստծո հետ համաձայնվելու մասին, որը շատ մարդիկ չունեն, դա երրորդն է, չորրորդը ինչ է լինում, երբ որ մենք համաձայնվում ենք Աստծո հետ, ես մտածում եմ Աստծո հետ կամ Աստծո կյանքի հետ համաձայնվել նշանակվում է հնազանդվել այդ կյանքին, այստեղ կարողության հարց է գալիս, կարողության հարց, բայց հեսա կխոսանք կարողության մասին, մենք կարող ենք հնազանդվենք թե չէ, իրականում Սուրբ գիրքն ասում է, որ հնազանդությունը կարևոր է, եւ դա գրված է Հովանես 3-րդ գլուխի 36 համարում, Հովանես 3-րդ գլուխ 36 համար, Հովանես ավետարան, եւ այսպես է գրված. «Ան որ որդուն կհավատա, հավիտենական կյանք ունի, եւ ան որ որդուն չի հնազանդիր, անիկա կյանք պիտի չտեսնի, ապա Աստծո բարկությունը անոր վրա կմնա»։ Հնազանդվել, Հռոմեացիների մեջ գրված է, որ հին բնություն Աստծուն հնազանդվել չի կարող, չի ուզում եւ չի կարող, դա ճիշտ է, եւ ես չեմ պատկերացնում հնազանդությունը այն դեպքում, երբ որ չկա համաձայնություն Աստծո հետ, որովհետեւ երբ որ կա համաձայնություն Աստծո հետ, մարդու սրտում առաջանում է հնազանդվելու ցանկություն, թեև կրկնվում եմ,
կարող է չստացվի հնազանդվելը, որովհետև մենք թեթև բաների մեջ կարում ենք իբր թե հնազանդվենք, բայց շատ մեծ եւ ներքին հարցերի մեջ մենք չենք կարող հնազանդվել։ Եվ Աստծուն հնազանդվելու կամ Աստծո համար հաճելի կյանք ապրելու համար մենք դի հոգու մեջ ապրենք։ Մենք հոգուց դուրս հնազանդվելու տարբերակ չունենք։ Բայց նայեք, ես չեմ ֆիքսվում մեր կարողության վրա։ Ես ֆիքսվում եմ հետևյալի վրա, որ երբ որ դու համաձայնվում ես Աստծո ասածի հետ, քո մոտ ցանկություն է առաջանում, որ դու հնազանդվես նրան։ Եվ գիտեք, շատերը փորձել են հնազանդվել, եւ դա պարագա է գալի, որ անհնարին է թվում, որովհետեւ Աստծո պահանջներին հնազանդվել դա մեր տրամաբանությունը չի ների, մենք չենք կարող դա անել, բայց մարդու մեջ պետք է այդ նորմալ ցանկությունը առաջանա, որ ինքը ուզենա հնազանդվի, կամ ես անգամ դեմ չեմ, երբ որ մարդը փորձում է հնազանդվի, որովհետև ես փորձել եմ հնազանդվել։ Իմ ավագ եղբայրները, երբ որ իրանք խոսում են, վկայում են իրանց կյանքից, իրանք փորձել են հնազանդվել, տարիներ փորձել են հնազանդվել։ Եվ ես հիմա գիտեմ էլ, որ նրանք, ովքեր նոր են կպել տիրոջը եւ սրտանց համաձայն են Աստծոյ, սիրում են Աստծուն եւ ուզում են հնազանդվեն, երբ որ իրանք ասում են, մենք ուզում ենք հնազանդվենք, ես չեմ խանգարում իրանց, ասեմ, մենք դու չես կարա հնազանդվես, չէ, դա շատ լավ է, երբ որ մարդու մեջ կա հնազանդվելու ցանկություն, որովհետև այդ ժամանակա, որ Սուրբ Հոգին օգնությանա գալիս, իսկ երբ որ չկա Աստծո հետ համաձայնություն, հետևաբար չկա նրան հնազանդվելու ցանկություն, կամ նրան ժամանակի չուտ ասել են, գիտես ինչ, մեկ է դու չես կարա հնազանդվես, անիմաստ է, փորձես, ինքը ապրում անենց, ոնց որ ապրել է նախկինում, ինքը հաշվի չի նստում Աստծո խոսքի հետ, ինքը իր համար կարևոր չի Աստծո ասածը, բայց Աստծուն այո ասող մարդը, ընտրությունը Հիսուսին տված մարդը, նա ով որ ընդունում է, որ կյանքը Աստծո մեջ է, նա ավտոմատ համաձայնվում Աստծո ասածի հետ եւ փորձում է հնազանդվել։ Այստեղ մենք չմիջամտենք եւ խանգարենք իրան, որտեւ Սուրբ Հոգուն այդ մարդու հետ սկսում է աշխատանք տանել։ Ես չեմ ուզում խորանալ օրենքի դաստիրակության մեջ, բայց դա նույն պրոցեսն է կատարվում, երբ որ մարդը փորձում է հնազանդվի, ինքը այդ ժամանակ պատերազմների մեջ է, աղոթքների մեջ է, աղաչանքների մեջ է, հետո գնում է պարտությունների մեջ, հետո նորից կախվում է Աստծուց, դա բնական պրոցես է հոգևոր։ Մենք գիտենք, որ մարդը չի կարող հնազանդվել, նա կարող է լինել հոգու մեջ, որը կհամարվի նրան հնազանդություն, որովհետև ովքեր Աստծո հոգու են առաջնորդվում, նրանք են Աստծո որդիներ, բայց բնականից պետք է մարդու մոտ առաջանա հնազանդվելու ցանկություն, երբ որ չկա այդ ցանկությունը, նաև չկա հաղթանակ, նաև չկա սուրբ կյանք, նաև չկա աղոթքի կյանք, նաև չկա սավուղին մերժել։ Իսկ նրանք, ովքեր համաձայնվում են, նրանք մղվում են հոգևոր պայքարի։ Վերջում Պողոս Առաքելիման խոստովանում են, որ ինչ ուզում եմ անեմ, չեմ կարում։ Ինչ չեմ ուզում, հենց այդ եմ անում։ Բայց դա կարող է միայն խոստովանել այն մարդը, ով որ փորձել է հնազանդվի։ Եվ ես չեմ վախենում, երբ որ մարդը նորահոգի, նորադարձը, Աստուն դարձած մարդը փորձում է հնազանդվի։ Ես չեմ վախենում, որովհետև Սուրբ Հոգին կառավարում է այդ պրոցեսը։ Այս խալ կանի, որ մենք ասենք, գիտես ինչ, դու ամեն ինչ պետք է անես, հնազանդվես, սա քո ձեռների մեջ է, դու արիր, չէ, ոչ մեկ չի կարա քեզ օգնի, Աստված էլ ուզում է, որ դու հնազանդվես, իհարկե մենք կմնասենք այդ մարդուն, բայց հենց նրանք, ովքեր ունեն հոգևոր տեսողություն կամ հոգևոր հայրեր են, իրանք օգնում են նորադարձների, նորածիններին, հոգևոր նորածիններին, որ իրանք անցնեն ճիշտ ճանապարհ եւ չվնասվեն, չընկնեն ոչ մի ծայրահեղության մեջ։ Եվ վերջինը, որ ուզում եմ ասել եւ ավարտել խոսքս, 5-րդը, իմ կարծիքով հնազանդությունը հավատքի հետևանք է։ Այսինքն մենք ստի ամեն ինչից խոսացինք, բայց դրա տակ մենք նկատի ունենք հավատք, որտեղ երբ որ հավատքը իրական է, մարդուն բերում է Աստծո խոսքի հնազանդության։ Եվ մենք ստեղ հանդիպում ենք Հակոբոս 2:26-ին, որ հավատք առանց գործերի մեռած է։ Այսինքն երբ որ մեր մեջ առաջանում է բնական եւ նորմալ ցանկություն հնազանդվելու եւ դա բխում է հավատքից, Սուրբ Հոգին կառավարում է այդ պրոցեսը։ Դու ընկնել հելնելով, չստացվելով, վերջը հայտնվում ես Քրիստոսի մեջ, Սուրբ Հոգու ձեռքերի մեջ, եւ Սուրբ Հոգին քեզ առաջնորդում է այդ ճանապարհով։ Ես երկու համար կարդամ, մեկը Հռոմեացիների 8-րդ գլխի 2-րդ համարն է, շատ ասված, Հռոմեացիներ 8:2, քանզի Քրիստոս Հիսուսով, նայ, կյանքի հոգին օրենքը զիս ազատեց մեղքի մահվան օրենքի, նայ, կյանքի հոգի օրենքը զիս ազատեց, այսա հասկանալի է, որ մենք մեզ չեն կարող ազատել, մեզ ազատում է կյանքի հոգի օրենքը, կյանքի հոգի օրենքը հնազանդվելու ցանկություն, հնազանդվելու ցանկություն նրանց մոտ, ով համաձայնվում են Աստծո, իսկ համեն Աստծո ասած այդ նրանք, ովքեր ընտրություն չխթայա։ Եվ 3-ը, նույն շատ կարդացված համար, որովհետև կա հնազանդվելու բնական ցանկությունը, դա արդեն դրանից ուրիշ համոհոտ է գալիս,
դա ավետարանական մոտեցում չի։ Չի կարելի Աստծո խոսքին նայել մատներարանքով կամ չհամաձայնվել Աստծո ասածի հետ եւ հայտնվել հոգու դաշտում։ Դա չի կարա լինի։ Թեսաղոնիկեսների մեջ գրված է, որ քանի որ դուք Աստծո խոսքը ընդունեցիք որպես Աստծո խոսք, ոչ թե մարդու խոսք, հետևաբար այն ներգործում է ձեր կյանքում։ Այսինքն, երբ որ դու համաձայնվում ես հնազանդվել Սուրբ Գրքի ասասներին, որովհետև դու համաձայնվել ես Աստծո հետ, Սուրբ Գրքի խոսքերը, կյանքի խոսքը հոգու ձեռքով ներգործում է քո կյանքի մեջ եւ քո մոտ լինում է ինչ կյանքի հոգու օրենքը, զիս ազատեց մեղքի եւ մահվան օրենքից։ Բայց եթե դու տարիներ շարունակ հավատում ես, ընտրությունը տվել ես Աստծուն, համաձայնվել ես Աստծո հետ, հնազանդվում ես, բայց հավատքը մնացել առանց գործերի, ստացվում է, որ դու ընդ է շղթայում մի բան սխալ ես արել։ Դու սրտանց չես հնազանդվել Աստծո խոսքին։ Մենք ունենք Հռոմեացիների 6:17-ում է գրված. Բայց գոյություն Աստծո, որ թեև դուք մեղքի ծառա էիք, սակայն սրտանց հնազանդվեցիք այն վարդապետության գաղափարին, որ ձեզ հանձնվեցավ։ Այսինքն սրտանց համաձայնվեցիք, թե հնազանդվել Աստված հենց այդ համաձայնվելն է։ Հնազանդությունը մեր խելքի բանը չի, հնազանդության մեզ բերում է Սուրբ Հոգին։ Այդ դաշտի մեջ է մեր հաղթանակը։ Մեր հաղթանակը Քրիստոսի մեջ է, մեր սրբությունը Քրիստոսի մեջ է։ Բայց որպեսզի մենք հայտնվենք ընդ, մենք պետք է համաձայնվենք։ Մեր մոտ առաջանա հնազանդվելու անկեղծ ցանկություն, որ մենք ոնց ենք հնազանդվել մեր ցանկություններին, սավողին, ոնց ենք հնազանդվել։ Հիմա տենց հնազանդվենք հոգուն, հնազանդվենք Քրիստոսին, եւ կլինի մեր կյանքում հաղթանակը։ Հետեւաբար, ամփոփելով խոսքս, ուզում եմ ասել, որ ցանկությունը ծնվում է հավատքից։ Ինչին դու ցանկանում ես, այդ ուղությամբ հավատքի առաջանում։ Երբ որ դու ցանկանում ես Աստծուն հաճելի լինել եւ հնազանդվել, այդ ուղությամբ էլ քո մոտ ցանկություն առաջ, հավատքի առաջանում։ Եվ այդ հավատքը քեզ տալիս է կարողություն, որտեղ առանց հավատքի ու բացարձակ հնարավոր չի։ Բայց մյուս կողմից էլ, որ չեն գնենք ծայրեղության մեջ, հավատքը առանց գործերի ի՞նչ է, մեռածը։ Մենք չենք ասում գնա գործերդ բեր, որ արդարանաս, չէ։ Ուղղակի մենք ասում ենք, որ եթե հավատքը տիրականա, դա չի լինի առանց գործերի։ Դա արդարանալու հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Մեր արդարությունը Քրիստոսի մեջ է, մեր արդարությունը Քրիստոսն է։ Եվ եթե հավատում ես, որ քո արդարությունը Քրիստոսն է, եւ այդ հավատքը իրականա, այդ հավատքը գործեր ունի։ Այդ գործերը ցույց է տալի, որ դու ուզեցել ես հնազանդվել եւ քեզ հոգին բերել է հնազանդության, դաշ դու ապրում ես Քրիստոսի մեջ։ Քո չափանիշները Քրիստոսն է։ Քո հետ ոչ մի կապ չունի, քո արժանինքների հետ ոչ մի կապ չունի։ Եթե քո եւ Աստծո արանքում Հիսուս Քրիստոսը չկա, ուրեմն ոչ մի բան չկա։ Ովքեր Հիսուսի մեջ են, նրանք ինչ նոր ստեղծված են, հները անցան, ամեն բան նոր եղավ։ Դրա համար, որպեսզի մենք մեզ բարի լուր բերողին նիզակով չխոցենք եւ վերջում դառնա, որ ապարդյուն է եղել կյանքը, պետք է դուրս գալ սավուղ բնության դեմ։ Եվ երբ որ դու համաձայնվում ես դուրս գալ սավուղ բնության դեմ եւ հնազանդվել Աստծո պատվիրաններին, Սուրբ Հոգին ներգործում է եւ դու ազատագրվում ես սավուղից, դու ազատագրվում ես քեզանից, եւ դու շարունակում ես ապրել Հիսուսի հետ, վայրել նրա փառավոր քաղցրությունը, լցվել նրանով, հավիտյան երջանիկ լինել, որտեւ Աստծո հետ ապրելը դա մեծ ողորմություն է, դա մեծ օգնություն է, դա հավիտենական գանձ ու հարստություն է։ Երանի նրանց, ովքեր ապրում են Աստծո հետ եւ ճանաչում են Աստծուն։ Մեզ պետք է օրեցօր ճանաչել, զորանալ, լցվել եւ փառավորել Տիրոջ։ Աստված օրհնի բոլորին, սրտանց շնորհակալ ենք, Տերը ողորմի մեզ։